ԱՄՆ կոնգրեսի հայկական հանձնախումբը ներկայացուցիչների պալատի շրջանառության մեջ է դրել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարցի վերաբերյալ բանաձև, որն արդեն ստացել է 31 կոնգրեսականի աջակցություն։ Բանաձևը կոչ է անում Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, որոնք պահվում են պատերազմից ամիսներ անց։ Կունենա արդյոք բանաձևը առաջընթաց եւ կընդունվի ներկայացուցիչների պալատում։ Սա իհարկե կլինի ռազմագերիների հարցի լուծման ուղղությամբ կարևոր քայլ, ինչը սակայն դեռ պետք է անցնի թերևս որոշակի ճանապարհ։ Այդ հարցում սակայն կարևոր է լինելու թերևս Հայաստանի պետական քաղաքականության եւ ամերիկահայ կազմակերպությունների ջանքերի համադրումը, որը թույլ կտա կամ հնարավորություն փորձ կլինի ԱՄՆ-ին ավելի աշխույժ ներգրավել ռազմագերիների հարցի լուծման գործընթաց։ Ակնառու է, որ կա դրա պահանջը, քանի որ այսպես կոչված եռակողմ կամ ռուսական հովանու, իսկ իրականում ռուս-թուրքական երկկողմ ձևաչափը որևէ կերպ չի դրսևորում հայ ռազմագերիների հարցի լուծման բավարար շահագրգռություն։ Թուրքիան ու Ադրբեջանը այն փորձում են օգտագործել Հայաստանի վրա ճնշում բանեցնելու եւ քաղաքական նոր զիջումներ կորզելու համար, դրանով իսկ իհարկե դիտարկելով ռեգիոնալ խաղում Ռուսաստանի հանդեպ առավելության հնարավորություն։ Պարզ է, որ հարցի չլուծվածությունը Հայաստանում այս կամ այն կերպ դիտարկվում է նաեւ Ռուսաստանի անգործության տիրույթում, որքան էլ քաղաքական ուժերի գերակշռող մեծամասնությունը փորձում է հանրային տեսադաշտում այդ հարցը մատնել լռության կամ ծխածածկույթի եւ ողողել Ռուսաստանին շնորհակալություններով, գերիների համար հարցի պատասխանատվությունը թողնելով միայն Հայաստանի իշխանության վրա։ Հանրությունն այդուհանդերձ հասկանում է քաղաքական խաղի նուրբ ելևէջները, հատկապես Հայաստանին ու Արցախին պարտադրված եւ ռուս-թուրքական գործարքով ավարտված պատերազմից հետո։ Ռուսաստանն իր հերթին դեմ չէր լինի գուցե լուծել հայ ռազմագերիների հարցը, բայց այդ հարցը կամ նրա համար լծակ է Երևանի դեմ, կամ եթե լծակ չէ, Ռուսաստանը չունի բավարար լծակներ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ։ Իսկ Հայաստանի համար չի փորձում անել այսպես ասած ավելորդ ջանքեր, հատկապես երբ քաղաքական ուժերը Հայաստանում ամեն ինչ անում են Ռուսաստանին այդ անհրաժեշտությունից ազատելու համար։ Ըստ այդմ Հայաստանի համար հույժ կարևոր է դառնում այլ դերակատարների ներգրավելը, մասնավորապես եւ առաջին հերթին Մինսկի խմբի համանախագահ երկրներին, հատկապես Միացյալ Նահանգներին, որն ունի անկասկած քաղաքական ազդեցության լծակների առավել մեծ գործիքակազմ եւ շրջանակ։ Ստորություն հայկական պետականության դեմ։ Ինքնիշխանությունը հակառուսականությունը չէ։ Վերահաստատում ենք բոլոր ուղղություններով Թուրքիայի հետ կառուցողական գործակցության ընդլայնման, առևտրատնտեսական եւ ներդրումային համագործակցության ընդլայնման, էներգետիկայի արդյունաբերության եւ ենթակառուցվածքների հեռանկարային նախագծերի իրականացման, մշակութային հումանիտար փոխանակումների եւ մարդկային շփումների կատարելագործման պատրաստակամությունը։ Ով է այդ հայտարարության հեղինակը, ավելի շուտ որ երկրի պաշտոնյան։ Այո, չսխալվեցիք կամ գուցե սխալվեցիք։ Այդ պաշտոնյան Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան է, որը այդ մեկնաբանությունն արել է Մոսկվայում 1921 թվականի մարտի 16-ին ստորագրված ռուս-թուրքական պայմանագրի 100-րդ տարելիցի առիթով, որը Մոսկվայի եւ Անկարայի համար դիտվում է հոբելյան։ Իսկ մեզ համար տարելից, քանի որ այդ պայմանագիրը գործնականում հայոց ցեղասպանության ակտի վրա դրված կնիք է, դրա հետևանքների կնիք, հայկական տարածքների հաշվին Կովկասի ռուս-թուրքական բաժանման կնիք։ Առանձնակի ողբերգականություն ու դաժանությունն այն է, որ պայմանագրի 100-րդ տարելիցը Հայաստանի համար պատմական ծանր հիշողություն չէ, այլ ներկայիս թարմ վերք, որը բացվել է 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի եւ Հայաստանի վրա թուրք ահաբեկչական ադրբեջանական գրոհի հետևանքով։ Այդպիսով Հայաստանի ռազմավարական դաշնակից պետությունը, որին հայերի մի հոծ հատված դիտարկում է թուրքական վտանգից միակ եւ անփոխարինելի փրկություն, վերահաստատում է իր հավատարմությունը ռուս-թուրքական պայմանագրի ոգուն եւ տրամաբանությանը։ Այստեղ իհարկե չկա ոչ մի զարմանալի բան, չկա անսպասելի որևէ բան։ Ի վերջո այդ նույն ոգով ու տրամաբանությամբ է Ռուսաստանը վարվել Արցախի դեմ թուրք ահաբեկչական ադրբեջանական հարձակման ընթացքում։ Նույն ոգով ու տրամաբանությամբ է միջնորդել նոյեմբերի 9-ի հրադադարը։ Այլ
Այլ հարց է, թե ինչու է Ռուսաստանը վարվել այդպես։ Ատել է հայերին, սիրել է թուրքերին կամ ադրբեջանցիներին։ Իհարկե ոչ։ Ավելին, Ռուսաստանը գուցե բազմակի սիրում է հայերին, բայց Ռուսաստանը կայսրություն է եւ որևէ մեկից ավելի սիրում է իր շահը։ Իսկ Ռուսաստանը Կովկասում չի ունեցել եւ չունի իր շահը առանց Թուրքիայի հետ տակտիկական պայմանավորվածությունների պաշտպանելու կարողություն։ Մի որոշակի ժամանակահատված ձեռք է բերել այդ կարողությունը ԽՍՀՄ տարիներին, բայց կորցրել ԽՍՀՄ փլուզմամբ եւ երկրորդ ալիքով կորցրել Ղրիմյան ճգնաժամի հետևանքով իր դեմ կիրառված պատժամիջոցների պատճառով։ Լրիվ համամիտ եմ Տեր-Պետրոսյանի հետ, իշխանությունը չի կարող ազատ ու արդար ընտրություն կազմակերպել։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ԵԿՄ վարչության անդամ, 7-ի գործով նախկին քաղբանտարկյալ Հակոբ Հակոբյանը։ Հարց. Պարոն Հակոբյան, հանրությունը քաղաքական դաշտը շարունակում է քննարկել Տեր-Պետրոսյանի վերջին հոդվածը։ Դուք համակարծիք եք առաջին նախագահի հնչեցրած մտքերի հետ։ Հակոբյան, բնական է, որ ես համակարծիք եմ իր հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ հեռատես մարդ է։ Ինքը շատ լավ զգում է, թե ինչ է լինելու հաջորդիվ։ Ինքը նաև շատ լավ գիտի Վազգեն Մանուկյանին։ Գիտի նա ինչի է պատրաստ։ Հետևաբար ես լրիվ համամիտ եմ նախագահի հետ։ Ինքը լրիվ ճիշտ է ասում։ Վարչապետը ումով պետք է ընտրություն անցկացնի, եթե բոլորը հին իշխանության ներկայացուցիչներն են։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ է հին, տեղական հանձնաժողովների նախագահներն էլ են հին, ուժայիններն էլ են հին։ Եթե ուզում եք իմանաք, իրենք ամեն ինչ անելու են, որ ընտրությունները կեղծվեն, անելու են ամեն ինչ, որ ընտրությունները ազատ, արդար ու թափանցիկ չլինեն, ու ոչ ոք համակարծիք չի լինի ու չի ընդունի այդ ընտրությունների արդյունքները։ Հարց. Բայց 2018-ին իշխանությունը ապացուցել է, որ ինքը ընտրություն կեղծող չի։ Հակոբյան, այն ժամանակ ուրիշ էր։ Այն ժամանակ իմ թվարկածները չհարամեցին ընտրությունները, քանի որ շատ լավ գիտեին, թե ինչ է լինելու։ Բոլորն էլ ժամանակին գիտեին, թե երկրին ինչ է սպասվում։ Իրենց պետք էր, որ Նիկոլ Փաշինյանը գար։ Իրենց սարքած սցենարն էր։ Իրենք սարքեցին, սիրուն իշխանությունը փոխանցեցին Նիկոլ Փաշինյանին, ու երկրում եղավ այն, ինչ եղավ։ Իսկ հիմա եթե Նիկոլին թվում է, թե ինքը կարող է երկրում ազատ, արդար, թափանցիկ ընտրություն անցկացնել, ապա իզուր, դա չի լինելու։ Կլինի մի արդյունք, որի հետ ոչ մեկ համաձայն չի լինի։ Նորից բողոքի ակցիաներ կլինեն։ Աշխարհն էլ կնայի մեզ ու խայտարակ կլինենք ամբողջ աշխարհով։ Հետևաբար ես լրիվ համակարծիք եմ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Հարց. Այսինքն դուք նկատի ունեք, որ ինչքան էլ իշխանությունը ուզենա լավ ընտրություններ անցկացնել, ապա ներքին օղակներում սաբոտաժի արդյունքում ընտրությունները կձախողվեն, միտումնավոր կկեղծվեն։ Հակոբյան, այո, նախկինները ամեն ինչի պատրաստ են հետ գալու համար, իսկ այսօրվա պետական կառույցների ներքին օղակները լցված են նախկիններով։ Նրանք մնացել են անհրաժեշտ պահին գործելու համար։ Հետևաբար իզուր է պնդել, թե ազատ, արդար, թափանցիկ ընտրություններ անցկացնելը շատ հեշտ է։ Նամանավանդ եթե Նիկոլը այս ընտրություններով չանցավ, իրեն հաստատ դառը ճակատագիր է սպասվում։ Հարց. Ինչ իմաստով, ինչ է լինելու։ Հակոբյան, ես իրենց լավ գիտեմ, մի վնաս հաստատ կտան։ Հարց. Դրա համար է Տեր-Պետրոսյանը խոսում Նիկոլ Փաշինյանի արտերկրում ժամանակավոր ապաստանելու անհրաժեշտության մասին։ Հակոբյան, այս վիճակում ամենաճիշտ տարբերակը դա է։ Հիմա իր թիմակիցները գուցե համոզում են, որ ավելի երկար մնա, ինչքան հնարավոր է ժամանակ ձգեն, բայց դա սխալ է։ Նույն իր թիմակիցները հիմա իրենց ճիշտ չեն պահում։ Ամեն օր մեկի հետ կապված մի նոր բան ենք լսում, կաշառք, փայ մտնել եւ այլն։ Իսկ ընդդիմությունը միտումնավոր ձայն չի հանում, որ վաղը մյուս օրը փաստերով բերեն ու իշխանությանը փաստի առաջ կանգնեցնեն։ Հնարավոր է Նիկոլը տեղյակ չլինի այդ ամենից, բայց թիմակիցները իմանալով, որ դա ժամանակի խնդիր է, ամեն ինչ անում են հնարավորինս շատ օգտվելու համար։ Հարց. Տեր-Պետրոսյանը նաև ելք է առաջարկում, ըստ որի վարչապետի պարտականությունները պետք է դրվեն անկուսակցական փոխվարչապետի վրա, որն իր չեզոքության հանգամանքով ունակ է ապահովելու արդար ընտրությունների անցկացումը։ Դուք նման չեզոք որևէ մեկին գիտեք, որ կարող է դա անել։ Հակոբյան, ես մի քանի ամիս առաջ եմ ասել, որ մեր երկրում միակ հաղթող հրամանատարը Տեր-Պետրոսյանն է եղել։ Նա անկուսակցական է եւ ժողովուրդը հասկանալով, գնահատելով վիճակը, պետք է հենց նրան խնդրի գալ ու երկիրը դուրս բերել այս վիճակից։ Նիկոլ Փաշինյանն էլ է լավ ճանաչում նախագահին, ընդդիմություն կոչվածն էլ։ Բոլորն էլ լավ գիտեն, որ մենակ ինքն է ի վիճակի դա անել։ Նիկոլը անձամբ պետք է գնա ու խնդրի նախագահին գալ ու կազմակերպել ընտրությունները։ Ընդդիմությունն ու իշխանությունը
իշխանությունը առավոտից երեկո իրար ուտում են, ոչ մեկ բանի տեղ չի դնում։ Տեր-Պետրոսյանը մի հատ խոսում է, մեկ ամիս բոլորը դա են քննարկում։ Բնական է, որ մենակ ինքը կարող է բոլորին հանգստացնել ու իրենց տեղերը նստեցնել։ Հակառակ դեպքում 1-2 ամիս էլ այս վիճակի ձգձգումը կարող է շատ վտանգավոր բաների բերել։ Հարց. Դուք եք գործող իշխանության մոտ ամեն գնով իշխանությունը պահպանելու անթաքույց մոլուցք տեսնում։ Նիկոլ Փաշինյանը մշտապես ասում էր, որ երբ զգա, որ ինքը ժողովրդի վստահությունը չի վայելում, այդ պահին էլ կհեռանա։ Հակոբյան. Ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը հիմա դա չի զգա, բայց ես ուզում էի, որ ինքը մնար, որ ապացուցեր, թե ինչ է կատարվել, բայց որ անկառավարելի վտանգավոր վիճակ է ստեղծվել, ապա նա պետք է հեռանա։ Բոլորն են մեղավոր այս հարցում։ Հարց. Բայց դուք շարունակում եք արտահերտ ընտրությունները դիտարկել ներքաղաքական իրավիճակը լիցքաթափելու ճանապարհ։ Հակոբյան. Այո, ընտրություններ պետք է լինեն։ Այսօր արդեն Նիկոլի թիմն է անկառավարելի դարձել։ Բոլոր ոլորտներում պրավալ է։ Կրկնում եմ, մի քանի ամիս էլ այսպես շարունակվելու դեպքում շատ վտանգավոր բաներ կարող են լինել։